Եթե Արցախը համարում է, որ ինքը ունի արտաքին գործերի նախարարություն, իրենք ունեն խորհրդարան, փող են ստանում, իմ եւ ձեր գրպանի փողերից են ստանում աշխատավարձը, իրենք բա 7 ամիս անցել է, քանի՞ է զեկույց են պատրաստել։ Այն օրը ես մի բրիտանացու հետ էի հանդիպում, ասում էր մի հատ զեկույց ու բանից, Արցախի պաշտոնական բանից, թե վիճակը ո՞նց է, վիճակագրություն էլի։ Քանի աշխատ, չկա տենց բան, դուք տեսել եք Արցախի իշխանությունները մի հատ տենց զեկույց բանաներ, ինտերնետն էլ հոգա, ինտերնետով ուղարկեն, մենք տանենք 7 ամսվա ընթացքում բաղադրության թվի աճը, ինչ հիվանդություններ է սրվել, դեղերի բացակայություն, չգիտեմ, էս են, ոչ մի տվյալ չկա, ոչ մի, բա ինչի հիմա վրա պիտի այդ արևմուտքի հետ եզրակացումը։ Բայց մարդու իրավունքների պաշտպանը Արցախի անընդհատ գրում է, փաստեր է հրապարակում։ Փաստեր չի հրապարակում, ե ուր այդ զեկուցակիրը, թող ուղարկի, ինքը ելնում է Facebook-ով, ես էլ եմ Facebook-ով ելույթ ունենում, ինքը փող է ստանում աշխատարձ, ինքը դի կազմի ուղարկի, պաշտոնական տեղեկան, հասկանում եք, դիվանագիտությունը չի գործում Facebook-ով, դիվանագիտությունը չի գործում ասմունքով ցույցերի ժամանակ, դիվանը կարգ ունի, փաստաթուղթ, դիպլոմատիա, դիպլոմ բառից, այսինքն գրավոր բան, էսա դիվանը, արխիվ, տվեք այդ ամբողջը, մենք էլ տանենք այդ ուրիշ մարդկանց տանք։ Այդ ձեր ասած լսումների ժամանակ մենք հսկայական նյութ ենք իրանց մատակարարել, եւ բանը։ Իսկ այն, որ դուք ասում եք, նայեք, հանրահավաքներ ախր քաղաքական ուժի, ինչ ասեմ, պայքարի երևի 20%-ն են։ Օրինակ ես 2 օր առաջ հանդիպում եմ ունեցել, որ կարամ ասեմ իր ազդեցությունը, այդ ցույցից շատ ավելի մեծ էր։ Այսօր հանդիպում եմ ունենալ, որ ասեմ 10 անգամ ավելի ուժեղալնելու դրա ազդեցություն, քան այդ բոլոր ցույցերը միասին։ Ում հետ եք հա։ Չեմ ասի։ Շատ կարևոր մեկի հետ։ Շատ-շատ կարևոր մեկի հետ։ Այդ ձևա գործում քաղաքականությունը։ Եթե քո նպատակն է ժողովրդին ասած աչոք հավաքել, հա բնական է դու ելնում կանում ես Արցախը պիտի լինի հայկական, ոչինչ շասող նախադասություն։ Որտեղ դու չես ասում Հայաստան կամ անգամ Հայաստանի հայկական, է հայկական ինչ անենք, հայկական գլենդելում էլ Little Armenia կա, հայկական է, Բոստոնում էլ կա, եւ հայկականը ոչինչ չասողա, կամ անկախ Արցախ, ի՞նչ անկախ Արցախ։ Իսկ այսօր նորից չէ հայտարարությունը։ Դե դեմ ասում, իսկ անկախ Արցախ այդ դա ոչ միայն նպաստավոր չի, դա վտանգավոր, վնասաբեր հայտարարություն է։ Միացումը վտանգավոր ու վնասաբեր չէ։ Իհարկե չէ։ Որովհետև միացումը դա հայաստանյան, այսինքն միջպետական խնդիր է դարձնում Արցախի հարցը, ինքնորոշումը եւ հրաժարումը Արցախից դա ներպետական է, մարդիկ չեն մտածում, հասկանու՞մ եք, չեն մտածում իրավունքի հիմնով, մտածողությամբ, իրանքը շատ պարզ է, էլի մերեսին ոնց էլ չփստեց մի դիվանագետ, այն պահին երբ որ դուք ճանաչեցիք Արցախը որպես Ղարաբաղի Ադրբեջանի մաս, հակամարտություն դարձավ ներպետական հակամարտություն։ Իսկ բանը ՄԱԿ-ը զբաղվում է միջպետական հակամարտությամբ։ Մարդու իրավունքներով զբաղվում են ՄԱԿ-ի մասնագիտական կառույցները։ Իսկ դուք ուզում եք, որ անվտանգության խորհուրդը դառնալի, անվտանգության խորհուրդը նայում է միջպետական բաները, վեճերը։ Ասես դուք ընդունել եք, որ այլևս միջպետական վեճ չկա, այն որ լկտիաբար 3 իրանց արտգործնախարարության, այս արտգործնախարարներ կարծեմ հայտարարել, որ խաղը ավարտվել է, ինքը նկատում էր, որ դուք ճանաչել եք։ Ուրիշ բան փառք ասո, որ դեռևս Նիկոլ Փաշինյանը չի գնացել վերջնական դավաճանության, դեռ չի ստորագրել, բայց ինքը հայտարարել է։ Հայտարարել է եւ որը արդեն շարքվում է եւ որը չի հերքվում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։